Լուիզա, օրինակ ինչ կարաս ասես, երկու վատ բան քո համար ի՞նչն է երկու ամենավատ բաները։ Դե ինձ համար երկու ամենավատ բաները, առաջինը դա, երբ որ տուշ ես գսում ու այդ ընթացքում պատահական ափչի փրշտում ես, եւ երկրորդը անկոչ հյուրերը։ Ինչի՞։ Դե որովհետեւ համ փրշտոցը, համ էլ անկոչ հյուրը միշտ սխալ ժամանակ են գալիս։ Դիտենք մեր հաջորդ համարը։ Կելիք, կելիք։ Կյանք։ Պասիր կենեք էլա, պասիր կեն։ Ես ինչ հա, այֆոն։ Դե բիլես աղջի ճան, ես մեծ յաշիկի մեջ ինչ այֆոն։ Դե ինչ իմանաս, այդ այֆոնը տարիս տարի մեծանում ա։ Դե կյանք ես, եսի խաղալիքներ եմ պատվիրել, խաղալիքներ նայիք է։ Բայց մենք երեխա չունենք, ինչ խաղալի։ Կնիկ ճան, ես մեծահասակների համար է, էլ ես խաղալիքները հասկացար, հիշում ես, որ Ամերիկայից պատվիրել էի, որ գար դրան նա սոփշա խաղվեցի։ Բայց ինչ ենք Ամերիկայից պատվիրել, ստեղից առնենք, ավել քայժան էր։ Արա դե կյանքս որ ստեղից պատվիրեի, մի ամիտ նստեի տրանսպորտ չեքը ջեբիցս ընկնելու էր, դες մարդիկ տենան ինչ եմ առել, ինչքան եմ տվել, վրես ծիծաղեն, ցելի տրանսպորտը վրես խնդար էլի։ Լավ, շատ եմ բացի։ Բացան, բացի։ Արա, արա, արա նայ Արա նայ, արա ճիշտ է։ Հայկական է, բայց լավ է, էլի կարա։ Այ, հլը։ Ասենք դա ուֆ։ Քրեգը։ Ա չէ մեծն։ Արա էս էս։ Ոնց ասազը։ Ոնց պաս յու օր կոնի։ Յու։ Դակ սենս։ Դակ, ուրեմն ես կլինեմ քո ոստիկանը։ Քո ոստիկանը ու կհարցակնի։ Պատմի տնամ ոնց ալ է։ Չեմ պատմի։ Էհ, ասում եմ պատմի տնամ ոնց ալ է։ Չեմ պատմի։ Էհ, ասում եմ պատմի տնամ ոնց ալ է։ Ինչ ուզում ես սարա, մեկա չեմ պատմի։ Աղջի ուզում ես խաչատրին, ասեմ կա գլուխը ջարդի։ Քան գժվել ես ինչ խաչատրիան։ Ահ, ոնց ալ է, վալա, ֆորմի տակ մնացի նատուրի։ Կներես գնքես։ Դե պատմում եմ դեմը։ Մեջն եմ, էլի։ Ուրու։ Ուրու։ Ջանա, ստեմ, ստեմ։ Վերջ։ Ապեն առագիլ եմ դարեն, այ։ Ուրատ հարանցրա էլ կարում այ։ Օ, յե, բեյբի։ Սյա, ես բշկուհին եմ։ Ուխ։ Իսկ դու իմ պացենտ։ Ուխ։ Նստեք։ Նստեք, նստեք։ Սիրտս լա լա լավ չի։ Ինչ գանգատներ ունեք։ Ահ, սիրտս քեզ ուզեմ։ Այ, կարողա շալվարը տիչացնես մի հատ պուճուրիկ սրսկեմ։ Լավը սպասի։ Ահ, հետո լավ։ Քո սիրտը լավ չի, որովհետև քո սիրտը իմ սրտին ա ուզում։ Դդղք, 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 նայ, ֆիրմենը, դդղք, ես ասրանից հետո քո սիրտին ծավելի ա ուզելու դդղք, ես գիտես ինչ ա, ինչ ա, ես ֆերոմոններով դուխի ա, փչում ես վրետ, հետո ու սաղ քեզի ուզում եմ։ Ձավայ փչի։ Հեսա փչում եմ վրես ու դու ինձ ուզես։ Փչի։ Փս։ Ещё раз։ Փս։ Էլի։ Կներես, փս, փս։ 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 Փս, փս։ Կյանք են քան փչի, որ հարևանները իմանան, թե ռեմոնտ ա սկսվել։ Աննաջա։ Հազդում։ Չփ չփ չփ։ Հազդում։ Չփ չփ։ Չփ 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 չփ։ Աս աշկի հարևանները ջոգին, ա՞ որ էս ռեմոնտ ենք սկսել ու տունը։ Չէ, կյանք, ես դուրնա։ Դուրնա։ Չփ չփ չփ։ Հա։
Հրաշքիս դու ընկերույն էիր տես, հրավիրե, որի ծանա գնգյալ անես, հա, այսօր ճպճպ։ Չէ, սպասի։ Հելը տեսով հաղջի։ Ահ, մամաջան։ Ասա, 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 կյանք։ Ճանա։ Հոպար ենք տեն։ Հոպար ենք տեն։ Ոչ շոտ տխոլնեմ։ Հոպար, սուս մնա, ձեն չհանես։ Չեմ կարա ձեն չհանեմ, որովհետև արդեն ազդում այս դուք լարիստե։ Սուս մնա, բալիտ են կլելու, հոգ սուս մնա ձեն չհանես, դուքի ոնց որ ազդում հա, իրան կգնան, ենքան կծեցենք տենան տուն մարջկա կգնան, սուս մնա։ Արե դուրը չեք բացում, որ մտածենք տունը չեք գնանք, չինար էլ պոկի դուրը։ Հոպար սպասի, չինար դուրը չպոկես։ Կանքս գնա բացի, ինձից մետրերով էրու կլնես։ Չեմ կար։ Գնա քարը դդղկս աշխատում արդեն։ Տեղում դդղկվում եմ։ Շուշ քաշի։ Հդարև հոպար։ Հոպար բարև։ Այո, հոպար է տայքի, մտարի գրկի։ Հոպար չեմ կարա քեզ գրկեմ։ Հլա հարցրու թե ինչու։ Ինչու։ Գրիպ եմ, հոպարս կվարակվես, ծապը տարեմ, համել կրտնած եմ, էլ որից է շան հոտա գալի, իրկ լող չի ընգլը։ Հոպար ճամա, նոր տարուն հելը լիկ, նոր տարուն հելը լիկ, լիկ, լիկ ժամանակա ես ինչ ես են շուտ եկել, հը։ Պագրիշկը զիմնի պագրիշկա գցեր։ Հոպար ամբարը զիմնի պագրիշկա խես գցում։ Ապեր դե մինչև հասնենք մեր այդ հերու գյուղը ձմերը կգա։ Արա, ես չի դու մելիցու ֆորմով, ես ոստիկան ես դարե, որ ինչքան խախտում անես ակտ չգա ամպեր։ Հոպար չէ, իրականում այդ առաջի գործից տեղի փողը չի երիկում։ Ախ, չի երիկում, չի երիկում։ Մտնան երկրորդ տեղը գործի, որ հերիքի։ Երկրորդ, երկրորդ։ Արե, երկրորդ գործը տե որ չէ հերիքի, երրորդ գործը արա։ Երրորդ նա։ Ասենք Պորշի ֆար գողացի, դու էլ միլիցա ես, քեզ գործի վաղ կբռնես, հետո փող կտաս կազատվես։ Լավելի հոպար։ Այս զանավեսկեք ինչ եք փագե, հարևաներից եք համաչում։ Արա ինչ կհամաչելու արա։ Բացի դու սաղել տենա, որ դու միլիցա ես։ Այ, հարսի ջան, ես դու ինչ ես պիտնակ խանաթանքի ապեր։ Ես դու էլ մսա վաճար ես դարե։ Այ, չէ, բան եմ, բշկուհի եմ, բշկուհի։ Բշկուհի ես դարե։ Ա, ծավասմը։ Հոպար, խնդրեմ եմ, կես ժամով։ Ժամու կեսով, կարակ դուրս գաք մի քիչ ման գաք, մենք միջև այդ տները կհապաքենք, էլ իսկ տապրտված չմնա, հոպար։ Արա մենք ես իրեք ժամա ման են գալիս ձեր տունը, հազիվ կտանք, մի գնանք նորից կործն, է։ Մի անհանգստացի դու, հեսա չինար ես կոգնի կմաքրտեք տները։ Չէ բալես։ Հա, չուտաս, հա։ Բեք ես մենա։ Շոն տղոլդ եմ էտը պեջի մտ։ Ինչ։ Ես։ Ես ինչ։ Արաս ինչ արա։ Արաս ոստի կանի պայտի կա։ Սրան ով ես կանգնասնում։ Չիշտ ասաց։ Հա։ Արապես սնանում ձեզ կատրուսից պուչուրա, եսի չէ, եսի միլից, եսի չէ, արա պուչուրա։ Հոպար ջոգեր են, որ գիտես պուչուրա, բայց եսի զիմնի է։ Արա դու կրուտից ես անում, արա, եսի բուրդ չպխելիքա։ Եսի չպխելիքա, բայց ոչ բուրդ։ Չինար, սնան խապմ են, եսի վերցրա մեզի պետքը կա, բուրդ չպխես։ Արաս, Վարդի թերտիկներ ինչ եք սեն շախտվ է տնով մեկ, արա ես չեմ հասկրում, արա, շատ եք տեսի, չեմ հասկրում, թե Վարդերով իրար ծեզել եք, չինա միած ստեղել եմ ակրդ ես։ Ապսոսա, հավակեմ, հետո մուրաբասարքեմ, բերեք կուտեք։ Լավելի դու։
Համի էտի մոտոյը։ Ահա, մոտայա, մոտայա։ Հանա, մարդիկ հանցա գործություն են անում, գոնե ընգնեք իրանց հետևից, ընգելեք մոտայի հետևից։ Ես ինչ է, կարա դու։ Ախ, չէ, ինչ է։ Ա, էտի սլիվկի է, բիսկվիտի վրա խսում ես, ուտում ես։ Ա, բիսկվիտի վրա։ Բիսկ չկա։ Չկա։ Ո՞նց է չկա։ Արա մի բանի վրա պետք է քսես ուտես։ Հոգնած վրա չես քսել ուտես։ Արա մտքերս ապարտի։ Բայց ինչի՞ չէ, որ հոպարին ինչի՞ է։ Ա, ասեր մածուն ասեի ուրիշ բան, չէ, ճուտոս։ Բա բալես։ Թեկուզ մածուն կյանք, մածուն։ Հոպար։ Արա սի։ Հոպար։ Ասի մենակ։ Հոպար։ Չանես։ Մի չանես։ Չէ։ Չանես։ Ցավը տանեմ, էդի մեծերի վրա պետք չի ցանել։ Քեթի որ ցանես, քո վրա ալերգիա կտա։ Էդի ջահելների համար է, դուր ինձ, հոպար։ Ջահելների համար։ Ահա ջահելների համար։ Արա ջոթը հետա քրքիր, ամա չեմ տենամ լավ, նա չէ, ես փաստի տենամ լավ։ Ոյե! Ոք հորս ցանել մի սովը։ Որը հոպար։ Հոպար գնալ։ Անա Կյանքս։ Ճանա։ Քեզ ինչ է։ Քեզ ինչ է ապակ։ Ես ուղղակի ես դուխին ազդեմ ասիմ պող։ Որո սուսուրը։ Արա, տեսար ընձի ոնց բրդեց, դու տենց է մարդ չտարար, գիտես, դու ասենք բապշի աղբորը չկաշի, հիմար գյադա, բայց շորտերը շատ սիրունա, սիմպոս։ Հոպար, հոպար, ինչ ես ենում խես նստե։ Բա ինքը խյան նստե։ Հոպար, ինք իմ կնիկն է, ինքը կարա նստի իմ գիրկը։ Ես ու հաղոր տանմը բարեկանն եմ, այդքան չկան սիմպոս։ Ուկան, ես էլ է մի ռոպեկ է լնես, հոպար ես էլ է նստիս տեց հավը տանմ, էլ է նստի, դու ոնց որ են իրեք ժամը մանս եք է մեր տուն, տեց արևը հարվել ես, էլի արևը գխի տախպեց հավը տանմ, ոնց որ լավ չես, Ну, շան հոտ է գալի վրից, դու գոնես դուխի վրա փչեմ նորմալ հոտ գա, վա։ Շատ։ Արա ինչ սովորա է սիգարետը։ Նա դենա մենք։ Հա, էս է սիգարետը։ Ու էսա։ Ար սիգարետը, դա։ Բայց կարող է նեատել։ Ինչ սիգարետ ստաս։ Սիմպոս։ Ու դեմ բեղերդ։ Դիմենակ բեղերը։ Չինակ քեզ փելավ։ Ուզում եմ քեզ։ Հապա ո՞տես քեզ ավիրեմ։ Ո՞տե շուտ ես։ Ուզում եմ։ Ո՞վ կնիք շուտ արա պատոնները բացի։ Քյանքս արա պատոնները բացի։ Պատոնները բացի, դի պես չի բացել պատոնները բացի, ես դուրը բացեմ ո՞տե փոքի։ Օրս օր։ Բարև ախ ջան։ Բարև ախ ջան։ Սավես բնակարան ես, հա։ Ինձի ոնց որ կանչել եք այդ կանալիզացիա համար սանտեխնիկ եմ։ Չէ, բրատ, Սավես բնակարանը դիմացի տուն ախպերս։ Ա, էսի չի։ Չէ, էսի չի։ Բայց ոնց որ ես, հա, սիմպոս։ Ավարտվեց Women's Club-ի հերթական հաղորդումը եւ մենք ինչպես միշտ պետք է շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara խանութների ցանցին, իդեմս Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է Zara Online հարթակը։ Շնորհակալություն Melina գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գավաջյանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց ժամը 21:00-ին Շանթի եթերում։